Թուրք-ամերիկյան ռազմավարական հարաբերություններում վերջին տարիների ընթացքում աննախադեպ դիվանագիտական սկանդալ է հասունանում։ Նախորդին Անկարայում Միացյալ Նահանգների դեսպանատունը հայտարարեց, թե դադարեցնում է վիզաների տրամադրումը Թուրքիայի քաղաքացիներին։ Ժամեր անց նույն քայլին ընդդիմեց Վաշինգտոնում Թուրքիայի դեսպանատունը, երկկողմ հարաբերությունները հասցնելով մի մակարդակի, որն սփորձագետների վերջին անգամ արձանագրվել էր 1974-ին Կիպրոս-թուրքական զինուժի ներխուժման ժամանակ։ Ճգնաժամն ի հայտ եկավ անցած շաբաթ, երբ Էրդողանի վարչակազմը ձերբակալեց ամերիկյան հյուպատոսության աշխատակից Թուրքիայի քաղաքացի Մեթին Թոպուզին, լրտեսության ու ահաբեկչության աջակցելու մեղադրանքներով։ Թուրքական իշխանությունները պնդում են, թե ամերիկյան դիպկորպուսի աշխատակիցը կապեր է ունեցել Էրդողանի կատաղի ինդիմախոս տարիների վեր Միացյալ Նահանգներում բնակվող հոգևորական գործիչ Ֆեթուլլա Գյուլենի հետ, ում պաշտոնական Անկարան մեղադրում է անցած տարվա հեղափոխության փորձը կազմակերպելու մեջ։ Վերջին զարգացումները հարկադրում են մեզ վերագնահատել, որքանով է հանձնարու Թուրքիայի կառավարությունը ապահովել Միացյալ Նահանգների դիվանագիտական առաքելության ու անձնակազմի անվտանգությունը, երեկ հայտարարեց Թուրքիայի Միացյալ Նահանգների դեսպանատունը։ Քիչ անց Անկարան հար և նման հայտարարություն տարածեց, նույնատիպ մեղադրանքներ հնչեցնելով Միացյալ Նահանգների հասցեին։ Ընդ որում Անկարան շարունակում է պնդել, թե չի ընկրկելու։ Ավելին, Անադոլու գործակալության հաղորդմամբ դիվանագիտական այս սկանդալի ֆոնին թուրքական դատախազությունն այսօր ամերիկյան հյուպատոսության մեկ այլ աշխատակցի է հրավիրել հարցաքննության, ձերբակալելով նրա կնոջն ու դստերը։ Այլ մանրամասներ առայժմ չեն հաղորդվում։ Թուրքիայում Թուրքիայի քաղաքացուն պատասխանատվության ենթարկելը մեր իրավունքն է, ընդգծում է արդարադատության նախարար Աբդուլհամիդ Գյուլը։ Հուսով եմ, որ Ամերիկան կվերանայի իր որոշումը։ Մեր արտգործնախարարությունը համապատասխան քայլերն ու հայտարարություններն արդեն արել է։ Այս հարցում որոշում կայացնողը Թուրքիայի արդարադատությունն է, և կարծում եմ, մենք պետք է հետևենք գործընթացին առանց կասկածամտության և հարգանքով, դատական համակարգի ու արդարադատության նկատմամբ։ Պաշտոնական Անկարան այսօր նաև Ամերիկայի փոխդեսպանին է հրավիրել արտգործնախարարություն, հորդորելով վերջ տալ անհարկի լարվածությանը։ Ձերբակալվածներին ազատ արձակելու մասին մինչդեռ պաշտոնական հայտարարություններում որևէ բան չի նշվում։ Հիմա արդեն ոչ միայն փորձագետները, այլև Թուրքիայի քաղաքացիներն են փաստում, երբեմն Նիջերի հարաբերությունները հայտնվել են հարցականի տակ։ Միացյալ Նահանգները սխալ քայլ է արել, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է և բարեկամ երկիր, սակայն նրանք մեզ հետ սխալ վարվեցին, դադարեցնելով վիզաների տրամադրումը։ Սա կանխատեսելի էր, զարգացումներն այստեղ էին տանում, մյուս կողմից սա չի նշանակում, որ Միացյալ Նահանգները մեղավոր չէ։ Մինչ դիվանագետները բանակցում են, տնտեսագետները հաշվարկում են այս ճգնաժամի բացասական հետևանքները թուրքական տնտեսության վրա։ Վերջին 24 ժամվա ընթացքում միայն ազգային արժույթը լիրան դոլարի համեմատ արժե զրկվել է շուրջ 2.5%, բորսաները ևս նկատելի անկում են արձանագրել։ Թուրքական ավիաուղիների բաժնետոմսերը օրինակ արժե զրկվել են 8, թուրքական Պեգասուսինը շուրջ 7%։ Փորձագետները փաստում են, եթե լիրայի արժե զրկումը շարունակվի, Թուրքիայի կենտրոնական բանկը ստիպված կլինի շտապ ու արտահերթ քայլերի դիմել տնտեսության վայրի վերումները կանխելու համար։